Հիմա Ադրբեջանը օգտվում է նրանից, որ մենք չնայած մեծ կարևորություն ա օդուժին, մեր օդուժը բաղկացած է 4 հատ թեշտից, որի վրա ոչ մի բան չկա, հա, որը կոչվում է Սու 30։ Այդ եթե մենք նորմալ օդուժ ունենայինք, օրինակ եմ ասում, մենք կարողանայինք նենց անենք, որ ինքը այլևս մտքով չանցնի, որ ինքը ուրիշ անուն պիտի տա։ Ցավոք սրտի ունենք այն ինչ որ ունենք։ Դրա համար հիմա բոլորը խաղում են այդ խաղը։ Բոլորը ձև են տալի, որ չեն հասկանում ինչա կատարում։ Հայաստանը ասում է, եկեք ես ձեզ 100 տարի ասել եմ, եկեք բան կազմենք, հանձնաժողով կազմենք, այդ հանձնաժողովով որոշենք։ Բոլորը հասկանում են, որ դա հիմարություն է, բոլորը գիտեն ով է կրակե, նույնիսկ այն մարդիկ, ում համար այդ հանձնաժողովի տվյալները պետք է հիմք հանդիսանան, ինչի համար այդ հանձնաժողովը պետք, որ Ադրբեջանը իմանա, որ ինքն է կրակե, ինքը չգիտի, թե որ ես իմանամ, որ իրանք են կրակե, ես է գիտեմ։ Բա ում, թե այդ հանձնաժողովը ձեզ թվում է երկու լեզվով գրած պետք է ուղարկեք Եվրամիություն, դեղ է մի հատ թարգմանեն ֆրանսերեն ու անգլերեն ու դնեն կարդան, ասեն, օ, գիտեք ինչ կարա, ինչ հետաքրքիր, այո, տեսեք, հանձնաժողովը որոշեց, որ կրակել են այլ մոլորակայինները, որովհետև Հայաստան-Ադրբեջանի միջև սաղ սուտ է։